ուրեմն այդ նեոլիթյան հեղափոխություն տերմինը մտցրել է Childe նեոլիթյան հեղափոխության տերմինից բացի ինքը ուներ նաև տեսություն, դա օազիսների տեսությունն էր, այդ մարգինալ զոնաներում, այսինքն բնության փոփոխությունները, այսինքն կենսամիջավայրում կատարվող փոփոխությունները ազդում են, թե ինչպես պետքա մարդը հետո կենսապահովման համակարգ ստեղծի իր համար եւ այլն։ Այդ օազիսների տեսությունը մինչև 60-ական թվականները բացարձակ գերիշխող տեսակետ էր համարվում, բայց Braidwood-ը Ռոբերտ Բրեյդվուդ, ամերիկյան ուրեմն ուսումնասիրողը եւ այլն։ Ինքը եկավ եւ ժամանակակից Թուրքիայի տարածքում սկսեց փնտրել, այսինքն Տիգրիսի եւ Եփրատի վերին ավազաներում փնտրեց նաեւ հուշարձաններ եւ այդ Չայոնու թեփեն գտան։ Պեղեցին եւ մի հատ էլ ջարմո հուշարձան կարելի է այդ տարածներում։ Այդ ջարմոյի հիման վրա ինքը առաջ քաշեց ուրեմն լեռնալանջերի տեսությունը, որ վաղագույն բնակատեղիներն ու երկրագործությունը եւ այլն դի ձևավորվեն Տավրոսի լեռնալանջային, հիլֆլանգ այտենց բանկա է թևերում եւ բացի դրանից առաջին գիտնականն էր, որ դրել է այդ սահմանումը տվել է վաղ երկրագործական հասարակություններ տերմին հասկացությունը ինքն է ձևակերպել եւ դրա տակ հասկ եւ դա արել է հայկական լեռնաշխարհի սահմաններում պեղված հուշարձանի հաշվին ուզում ասեմ այդ Չոյոնուն որը մոտավորապես Գյոբեկլի թեփեի տարիքին է բայց Գյոբեկլի թեփեն 8200-ական թվականներից հետո մտա գոյություն չունի Չոյոնու թեփեն մինչեւ 6600-ական թվականները